տեսել Ղարաբաղը, չի տեսել հրաշք աշխարհը, չի հասկանա երկը իմ երբեք։ Ով չի տեսել այս աշխարհը, բացատրելը անհնար է, չի գտնի հեքիաթ ոչ մի տեղ։ Ես սիրում եմ քո լեռները, այն կանաչ քո անտառները, հրաշք ու աննման երկիր Արցախ։ Թող փայլեն քեզ վարասները, թող ժպտան քո աղջիկները, լեռնային աշխարհի Ղարաբաղ։ Գնանք Շուշի կեֆանենք, Հադրութում մի տաս խմենք, Մարտունիում Մարտակերտ, Ասկերան Ստեփանակերտ, լցրեք գինին ջանասենք, ջանասենք ու ջան լսենք, ժենգյալով հասոտի արավ, արի գնանք մեր Ղարաբաղ։ Գանձասարն ու դադիվանքը, ամարասն ու գետջավանքը, բնությունը կողմ հեքիաթային։ Խաշտաման ու խորովածը, մուշկետին առանկար միրգինին։ Թող ծխտենք ու գարուները, քո մասին հնչեն երկերը, ամեն օրը թող բարի լինին։ Քո երկինքն արևն ու օդը, օդը, թոդը, թվանքի կոդը, քո աստված երկիրը այսօր լի։ Գնանք Շուշի կեֆանենք, Հադրութում մի տաս խմենք, Մարտունիում Մարտակերտ, Ասկերան Ստեփանակերտ, լցրեք գինին ջանասենք, ջանասենք ու ջան լսենք, ժենգյալով հասոտի արավ, արի գնանք մեր Ղարաբաղ։ Շուշի կեֆանենք, Հադրութում մի տաս խմենք, Մարտունիում Մարտակերտ, Ասկերան Ստեփանակերտ, լցրեք գինին ջանասենք, ջանասենք ու ջան լսենք, ժենգյալով հասոտի արավ, արի գնանք մեր Ղարաբաղ։ Գնանք Շուշի կեֆանենք, Հադրութում մի տաս խմենք, Մարտունիում Մարտակերտ, Ասկերան Ստեփանակերտ, լցրեք գինին ջանասենք, ջանասենք ու ջան լսենք, ժենգյալով հասոտի արավ, արի գնանք Ղարաբաղ։
Եվս մի անգամ ասում ենք բարոյցանք, ուրախ ենք հանդիպման։ Մեծ ուրախությամբ ես Գանձասարի հովանոթակ մի լավ քեփ ենք անում բոլորը միասին, ցանկանանք մի լավ բարի հանգիստ բոլորիս։ Մեր սեղանի համադան էլ տնում ենք պարոն Ապրեսյանը, որովհետև պարոն Ապրեսյան по-русски знает, и по-армянски, и иногда по-немецки чуть-чуть. Լավնո բարին Ապրեսյան, բարոն ղեկավարես, պարոն Ջերմ ուղացեմ այդ գուտի։ Մեր բաժակներն ուրախ Ես մենք այն ազնվորություններն ենք, այն կատեգորիան ենք, որ առաջնահերթ հիշում ենք մեր զոհված տողարանցը, եթե դաժե ասում չենք, այդ պահին շեշտում չենք, մոտորի միշտ էլ իրացնի հետ ենք, և մոտորին ամեն մի հասկացող մարդ, եթե մունքսոր վայելում ենք ես բնության ես անդորը, հետ մանում մեր ազատության բարեկամության հետ, մեր աղբեր քույրիկներին հետ, մեկը մյուսին բարի մաղթանքներ ենք կամենում, դա միանշանակ այդ մարդկանց մեր ցավոք սրտի վա իրանք մազնահետ առաջնահերթ իրանց այրան շնորհիվ, իրանց ծերք, իրանց ազատության շնորհիվ, որ մենք կարում ենք վայելենք այս անդորը, այս խաղաղությունը եւ բարձրանում ենք եւ ուրախանում ենք մեր բարի հանդիպան։ Ուզում ասեմ բոլորով միասին, ասենք մեր բոլոր ինչքան տղեր եւ քույրիկներ, ոմանց առումով մայրեր, ոմանց առումով ծնողներ, որ իրանց կյանքն են ներդրալ այսօրվա մեր ազատ օրվա համար, մեր հայազգի խաղաղության համար, հայազգի անկախության համար, Ղարաբաղի անկախության համար, ասենք փառք իրանց, միշտ հիշենք, պատով հիշենք, բարձրանանք վիրավորներին առողջություն կամենանք եւ ցանկանանք իրանց գնով, քան գնով, հետո բառացի ասում ենք, մի բառ ասում ենք, մի նախադասություն ասում ենք, բայց դրատակ են գործված ճակատագրեր ան, իմ կյանքան ընտանիքա ու չկա, ուտե հենց հազարավորներ ցավոք սրտի։ Ասենք փառք իրանց, տողարանց համար Ռոպե, ասպես ասած, հիշողությամբ իրանց հիշատակը հարգենք, կներեք, կներես հալքան։ Հայաստան Չէ, ներով եղեք։ Իմ բաժանավը իրև չվացա։ Խմում ենք, ասում տողարանց հիշատակի համար։ Մենք սենց ենք անում, ինչ ասենք։ Ինչ որ կազմակերպումը ուզում է որպեսզի ne կրուգա, ավելի լեն կրուգա, դա մի պահը գալիս է մի անգամ, և պահը երբեք չի կրկնվելու, շատ կարող է ուտել խմելը կրկնվի, բայց այսօրվա այդ պահը չի կրկնվելու։ Ես խմում եմ ամբողջ մեր այս կոլեկտիվի հետ միասին պահի գնաց։ Պահ, որը մեր կյանքի պատմության մի էջի մի հարավ գրվում է, որ սենց մի օր սենց այս ինչ տեղը նավի կողքին, կողքը գյոլ, վերջը, ես մեկը մյուս նստեցինք, վերջը իրար հասկացանք։ Այդ պահի գենասը, ոչ էլ եք ժողոր, ցանկանում բոլորին, առողջություն, առաջին հետի։ Գերմանացի մի փիլիսոփա ասել առողջությունը ոչինչ, բայց եթե չկա առողջություն, ամեն ինչ ոչինչ է։ Հասկացար տա միտքը ինչ է նշանակում։ Կրնաս միտքս հասկանաս։ Ուրեմն, եթե առողջություն չկա, ոչ բանը ինտերես չկա, ոչինչ է։ Բոլորին առողջություն են ցանկանում։ Բոլորին հաջողություն են ցանկանում։ Բոլորին այսպիսի պահեր են ցանկանում, որ միշտ ուրախ, որ ասում եմ, ծիսաղելով, աշխույժ, իրար հետ, իրար խոսելով, ասելով, հասկանալով, կարողանում ենք անցնել։ Ամեն։ Ողջ ժողով, ես ուրախ եմ անձամբ, որ այսօր իմ հայրենիքում եմ, ես ենքան եմ եկել վանքը գնացել, Գանձասար քիչ եմ բարձրացել, բայց Հակոբյան Բորիկը, որ ստեղ վանքի սովխոզ դիրեկտորը, նա իմ մոտիկ ինգերն ա եղել, օվարմատիկ։ Վերջը,
Vođenik. Don't
Thank you.